Պարետի ցուցումները պահպանելով հանրապետությունում արդեն սկսել են գործել թանգարանները։ Օգոստոսի 18-ից վերաբացվել է Տիգրանակերտի թանգարանը։ Այցելուների առջև իր դռները Տիգրանակերտի արգելոցը բացեց նախկին մեծ թթենու տեղը խորհրդանշական ծառատունկով, որին մասնակցել են սկաուտներն ու արգելոցի աշխատակիցները։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության Արցախի սկաուտների ֆլեշմոբը յուրօրինակ էքսկուրսիա էր Տիգրանակերտի թանգարանով։ Պատմաբան Լոյան խոսելով հայոց պետականության գոյության համար Արցախի ռազմավարական նշանակության մասին գրել է. «Առանց Ղարաբաղի Լեռնստանի անհնարին է երևակայել նրա սրտի, այն իր Արարատյան երկրի պաշտպանությունը հյուսիսային և արևելյան տափաստաններից»։ Տիգրանակերտի գտածոներից մեկը այս փոքրիկ սկավառակն է։ Նրա մի երեսին փորագրված է Խաչ, իսկ մյուսին՝ Բեղմորուքով տղամարդ։ Տիգրանակերտում պեղումների ընթացքում հայտնաբերեցին Խոյի գլուխ, որը թվարկում է 500-600 դարի ժամանակաշրջանով։ Խոյը Հայաստանում միշտ եղել է սուրբ կենդանի, և մինչև օրս հայերը պաշտում են նրա, քանի որ միակ մատաղացու կենդանին դա Խոյն է։ 2016 թիվ Մարտակերտի շրջանի բնակիչներից մեկի շնորհիվ հայտնաբերվել է ալակերպ կոթողներ, հիմնականում կոթողները 7 են։ Դամբարանից հայտնաբերվել են մետաղուց, ապակուց, տարբեր իրեր։ Այս ֆլեշմոբով ուզում ենք ազդարարել, որ կարանտինից դուրս են գալիս, ճիշտ է, որոշակի չափանիշներ պահելով, թանգարան մտնելու են 5-ից ոչ ավել մարդ, 5-6 հոգով և պարտադիր դիմակներով, և ախտահանիչ հեղուկներն էլ դրված են թանգարանում, որից պետք է օգտվեն մեր այցելուները։ Այս տարի լրանում է Տիգրանակերտ պատմամշակութային արգելոցի ու հնագիտական թանգարանի ստեղծման 10-ամյակը, ինչի արդիվ նախատեսվում էր մեծ միջոցառում, սակայն համավարակի պատճառով բոլոր միջոցառումները հետաձգվել են։ Տարաբնույթ միջոցառումներ ունենք նախատեսած, որ պետք է իրականացնենք Տիգրանակերտում։ Ցավոք, մենք պլանավորեցինք վիրուսը տնօրինեց, մենք այն ծրագրերը, որոնք հնարավոր է հետաձգել և կարելի է այս ընթացքում իրականացնել, դրանցից մեկն էլ թերևս համերգային միջոցառումներն էր, որ Արթուր Խաչենցի հետ ժամանակին պայմանավորվածություն ունեինք և նաև փորձ ունեինք այստեղ երկելու, որոշեցինք այս վերաբացման հետ կապված նաև փոքրիկ տենց համերգային միջոցառում կազմակերպել։ Պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը համավարակի պայմաններում առանձին խմբերով արշավներ էր կազմակերպում։ Արմինե Հարաբեդյանի խոսքով վերջին շրջանում ակտիվացել է ներքին տուրիզմը։ Փոքրիկ արշավներ կազմակերպելով և մեզ հետ համագործակցաբար և առանց համագործակցելու, այդ արշավների ժամանակ որոշ խմբեր նաև մեզ օգնում էին մաքրման աշխատանքներ իրականացնել, ասենք բուսականություն կամ ուրիշների թողած կենցաղային աղ, իսկ մենք մեր աշխատողներով փոքր խմբերով անդադար այցելում էինք, և ուզում եմ ուրախությամբ նշել, որ մեր այդ գործնեության հանրահռչակման ընթացքում առաջացել է ներքին տուրիզմի առնված 3 ուղղություն։ Արմինե Հայրապետյանի խոսքով առաջիկա անելիքները կախված են նրանից, թե որքան հյուրեր է ընդունելու թանգարանը։